Սիրոջի բանարն եմ պահել, գոնե երեխեքին ավրուստի միջոց կլինի, էն էլ ջուրը էդ էլ տարա, ոչ մի բան չմնաց, մի չգիտեմ ինչ անեմ, որ երեխային պահել, թե ոնց պահել։ Տիկին Մարգարիտայի ընտանիքը 2 տարի առաջ էր ձեռք բերել Տաշիրգետի ափին գտնվող այս տունը։ Հասցրել էին միայն առաջին հարկը նորոգել։ Մայիսի 26-ին Տաշիրի վարարման հետևանքով ջուրը լցվել էր տուն ու վնասել ամբողջ գույքը, այգին, կարտոֆիլի բերքը։ Ես շատ լավ էի, ես գո էի, որ պետությունից ոչ մի խնդիր չունեի, ոչ մի պահանջ չունեի, իմ համար ես ապրում էի, իմ տան պայմաններով, հարսով, թոշակով, մի կերպ ապրում էի, բայց այս ջուրը որ եկավ, մեզ բանով լոտկով հանեցին, ստեղ մի կերպ տարան, ու էլ ոչ մի բան չմնաց, իմ ապրուստի միջոցը ամենից առաջի հարգում էր։ Բացի բազմաբնակարան շենքերի առաջին հարկերից, Տաշիրում աղետի հետևանքով հեղեղվել են դաշտեր, վնասվել կամուրջներ, ճանապարհներ։ Բնակիչները հիշում են, որ 1983-ին էլ գետի ջուրը վարարել էր, լցվել տներ ու այգիներ, բայց այս տարվա մայիսյան հեղեղումների վնասներն անհամեմատելի են։ Գետի ջուրը քշել տարել էր Տիկին Անուշի 20 հավն ու տան առաջին հարկում պահվող պարենը։ Գետը ահա որ ասենց բարձացել էր ամբողջությամբ, այսինքն ոնց որ մեծ ծով լինի։ Գնում էր, այս բաները չէր երևում, մի անգամից ես հարևան եկավ, թե ջուրը բարձացել է, մինչև ես դուրս եկա, արդեն սկսեց լցվել, վարկյան բարձրանում էր, 4 աստիճան էր մնացել, որ արդեն հասնի տուն, այս մի ատահավոր վիճակ էր, սինց ջուրը վերցրել, գնում էր ամբողջությամբ, մի կերպ կարողացել ենք, մի չավ բան վերև փրկենք ու վերջ, ոչ մի բան չհասցրինք, սա ամբողջությամբ ջրի հետ գնաց։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարն ու Լոռու մարզպետը դիտարկում են համայնքի վնասները, վերականգնման հնարավորությունները, քննարկում հրատապ լուծում պահանջող խնդիրները, նաև զրուցում աղետից տուժած բնակիչների հետ։ Այստեղ հատակն ի՞նչ է ձերն մոտ։ Լամինատ է, բիտոնա։ Բայց դե ծովի տրասա գնում, միջև է վերջ սենյակը ջուրը լցվել է։ Այնտեղ էս լուկ կարել ծովի տրասի, այնտեղից տեղը դուրս է եկել։ Լուկադրեք։ Տաշիր համայնքում վերականգնողական աշխատանքները մեծ թափով շարունակվում են աղետի հետևանքները օր առաջ վերացնելու և քաղաքի բնականոն կյանքը վերադարձնելու համար։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։ Մի բրիգադա լցվեցին, որ մաքրեցին։